Դերասանուհի Անի Խաչիկյան անդրադարձել է երկրում կատարվող իրադարձությունների և իր էջում գրառում է կատարել, որտեղ մասնավորապես ասվում է. Իրականում դրսում են նաև իմ ընկերներից շատերը, մարդիկ, ում ես սիրում եմ, մարդիկ, որոնց ազնվությանը վստահում եմ, մարդիկ են մեր բոլորի պես, ովքեր հաստատ դուրս են եկել հավատալով, որ իրենց պայքարը բարիք կբերի, իրենք են սիրում իրենց հայրենիքը, իրենք են ամբողջ նվիրումով փորձում փրկել այն, ինչ ամենաթանկնա, այն, ինչ սիրում են ու իրենք են մնացող, այն, որ ինչ են լինի, չեն թողնելու երկրից փախնել։ Մի պիտակավորեք ոչ մեկին, ես վստահ եմ, ոչ մեկը մեզանից չի ուզում կորցնի պետականությունն ու արևի տակ տեղ ունենալու իրավունքը։ Գուցե տարբեր ենք, գուցե այնքան են խճճել մեզ, որ չեն կողմնորոշվում, որ ճանապարհն է տանում դեպի բարին, գուցե որևէ ճանապարհ չի տանում փրկության, բայց կա հույս ու մարդիկ կարչում են այդ հույսից։ Մի բանում վստահ եմ, Նիկոլը գնալուա, որովհետեւ տենցա պետք, տենցա որոշված, ով կգա իր տեղը չգիտեմ, բայց ցավոք մարդիկ կմտածեն, թե դա իրենք արեցին, իրենք հանեցին, իրենք բերեցին ու թե ինչ կլինի հետո, էլի կկոտրվի ժողովրդի գլխին, էլի պատասխանատուն ու մեղավորը կլինի ժողովուրդը։ Ամբողջ սրտով ուզում եմ, որ այդպես չլինի, ու եթե որոշվելա, որ նախկիններից մեկը պետք է գա իշխանության, թող մենակ բարիք բերի, իր սխալները գիտակցած ու իսկապես երկիրը փրկելու վճռականությամբ։ Անկեղծ ուզում եմ, որ ընկերներս հետո նորից ավելի ցավոտ իրականության պատասխանատու չզգան իրենց, դե ես էլ մեկա Արթուն եմ, կուզի Սերժը լինի, Նիկոլը, Քոչարյանը, պատերազմ լինի, թե չէ, Պուտինը կամ Ալիևը, ես մեկա Ստեղը ու մեկա Արթուն։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։